Այժմ կզրուցենք Սիլվա Համբարձումյանի հետ, բարձեստիկին Համբարձումյան, շնորհակալություն այսօր մեզ իրեն կալվելու համար։ Եվ այսպես ինչ ընթացքում է գործը։ Գիտեք, նախաքննության փուլ է, ես չեմ կարող որևէ ինֆորմացիա տրամադրել, ինչ նախաքննության ավարտը։ Դրանից հետո կկարողանամ եւ խոստանեմ, որ առաջին հերթին ձեր մոտ կգամ։ Ի դեպ այս թեմային կարող ենք անդրադառնալ, գործին առնչվում է, շոշափում է նաև Ռոբերտ Քոչարյանի անունը, կարող ենք անդրադառնալ կապի մասին, նաև ձեր կապի մասին։ Ես Ռոբերտ Քոչարյանին չեմ ճանաչում եւ ին վկայության մեջ տվել եմ դա, որ չեմ ճանաչում Ռոբերտ Քոչարյանին, ամեն դեպքում լռենք միջև քննության ավարտը։ Սիլվա Համբարձումյանի գործարարի եւ անձի ով լինելը այս մշտապես հետաքրքրել է բոլորին, այժմ ինչով եք զբաղված։ Այժմ զբաղված եմ նորից գործարարությամբ, իմ գործերը դեռ շարունակվում է այստեղ եւ Իրանում էլ եւ Արաբական Էմիրություններում էլ, Դուբայում։ Եվ որպես գործարար ինչպես կգնահատեք այսօր նոր իշխանության, այսպես ժամանակ տարվող տնտեսական քաղաքականությանը։ Նոր իշխանության համար մենք պետք է ժամանակ տանք, որ նոր իշխանությունը կարողանա արտահերտ ընդունելի և նոր զբաղվի տնտեսությամբ։ Ես մի բազմիցս նշել եմ, որ տնտեսությամբ չեն կարող զբաղվել, մինչև նոր ընտրությունները արտահերտ չլինեն։ Ես արդեն երրորդ, չորրորդ անգամ տալիս եմ ինտերվյու եւ դա դեռ շատ 1 տարի առաջ ես միշտ ասում եմ, որ սենց չի լինի, բիզնեսը անկում է ապրում։ Եթե մտածենք, որ նոր իշխանությունները մի 100-120 օրում պետքա հեղաշրջում անեն, չեն կարող անել։ Ես նաև հարցազրույցների ժամանակ ասում եմ, որ պետք է փոխվի հարկային դաշտը, Փարք Աստծո, որ արդեն փոխվում է հարկային դաշտը եւ կարծում եմ բիզնեսի համար շատ ավելի լավ դաշտ կլինի հարկային։ Եվ այսօր հարկայինի աշխատակիցների հետ ինչպեսի փոխհարաբերություններ են, որտեղ նախկինում այսպես այդքան լավ հարաբերություններ կարծես թե չունեիք։ Գիտեք, ես բոլոր ժամանակներում էլ հարկայինի հետ խնդիրներ չեմ ունեցել, որովհետև ես աշխատել եմ օրինական դաշտում։ Ես երբևիցե չեմ ունեցել չգրանցված աշխատողներ, ես չեմ ունեցել թաքցված ինչ-որ շահույթներ։ Դրա համար ես ասել եմ, դրա համար օլիգարխ չդարձանք։ Այսօր ներդրողների համար բավարար միջավայր նպաստավոր ստեղծվել է Հայաստանում։ Գիտեք, եթե հարկային դաշտը փոխվի, այո, նախ արդեն ստեղծվել է, որ մենաշնոր չկա։ Ստեղծվել է, որ փայի մեջ չեն մտնում։ Դա կարծում եմ, որ բիզնեսի եւ ներդրողների համար շատ մեծ արդյունք է։ Ինչ է անհրաժեշտ այսօր Հայաստանում, որպեսզի ներդրողներին հետաքրքրի Հայաստանը։ Գիտեք, ինչ Հայաստանին ներդրողներին Հայաստանը հետաքրքրում է։ Ես բազմաթիվ աշխարհում համարյա չկա մի պետություն, որ ընկեր չունենամ, որոնք պատրաստ են այստեղ իսկապես ներդրումներ անելու, դեր տարիներ շարունակ ինձ ասում են, որ գանք։ Բայց ես միշտ չէի ուզում գալ, որովհետև եկել են եւ անօրինականությունների հետևանքով մարդիկ ետ են վերադարձել Հայաստանում, թողնելով միլիոնավոր դոլարների կորուստ իրենցից։ Բայց հիմա արդեն ես իմ բոլոր ընկերներին էլ ասել եմ, սպասեք արտահերտ ընտրություններից հետո, դաշտը ազատ է, որ դաշտում կուզենանք, այնտեղ էլ ներդրումներ կատարեք։ Հայաստանի Հանրապետությունը բավականին շատ հզոր է գյուղատնտեսության ոլորտում ներդրումներ կատարվի, արդյունաբերության, տեքստիլի մեջ, որը մենք ունեցել ենք սովետական միության ժամանակ եւ բավականին հզոր էին աշխատում մեր կոշիկի գործարանները, մեր տրիկոտաժի գործարանները։ Կարծում եմ, որ ընտրությունները ավարտվի եւ լինեն լեգիտիմ կառավարություն, շատ լավ կլինի Հայաստանի Հանրապետությունը։ Սակայն ասում են, որ մեր այսպես տնտեսության շարժիչ ուժը կարող է հանդիսանալ միայն տեղեկատվական տեխնոլոգիան։ Ոչ, ես չի ասի շարժիչ ուժը, մենք շատ հզոր ենք գյուղատնտեսությամբ, ես նորից եմ կրկնում, թեթև արդյունաբերությամբ, մենք շատ հզոր ենք եղել։ Իսկ կադրային քաղաքականությունը այսօր ինչպես կգնահատեք։ Ես կադրային քաղաքականությունը ես վատ եմ գնահատում ու միշտ ասում եմ, հուսանք, որ սա ժամանակավոր կադրային քաղաքականություն է։ Գիտեք, ես չի կարելի միանգամից կադրերին հանել, ասել սա իր այսինչ նախարարի օրոք է աշխատել, ոչ, տենց չի։ Այսօրով լինի նախարարը, բոլորը կաշխատեն այդ տիպը, որը նախարարը կհանձնարարի։ Իմ կարծիքն է դա։
Ձեզ հետ տարբեր տարիների, այսպես նախկինում տարբեր այսպես ԱԽՄԿ-հարույց իրադարձություններ են տեղի ունեցել, դուք նաև ասել եք, որ նախկին բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը ձեզնից 14 միլիոն դոլար կաշառք է պահանջել, կա այդպիսի բան եւ այո, իրականում կա 8 միլիոն դոլարը փոխանցված է, որ արդեն է հայտ եկել Էմիրատներից ուղարկել են բոլոր տվյալները։ Ընթացքի մեջ է, կարծում եմ շուտով կավարտվի այդ գործը, բացահայտված գործ է դա։ Այսինքն ինչ ընթացքում է գտնվում։ Արդեն համարը ավարտական փուլին է մտածել։ Իսկ իրավապահ մարմինների վերջին բացահայտումների մասին ինչ կասեք, միլիոնավոր դոլարներ են կարծես բյուջեը։ Գիտեք, մենք ապրում ենք այս քաղաքում, բոլորս էլ գիտենք, դա բացահայտում չէր մեզ համար, բայց օրենքի դաշտում էր բացահայտում, էր բոլորիս համար էլ դա բացահայտում չէր։ Այսինքն որևէ բացահայտում տեղի չի ունեցել։ Մեզ համար գործարանն է իհարկե չէ, մենք չգիտենք, որ Ավետիսյան Արմենը ինչպիսի գումարներ է աշխատում, կամ մենք չգիտենք, որ աշխատանքեր տեղավորում Ղազարյան Վաչագանը, մենք չգիտենք նմանատիպ բաներ, մենք բոլորս էլ տեղեկ ենք, բայց չենք կարող խոսել, որովհետև այս ժամանակ չէր ստացվի խոսել, իսկ հիմա, երբ որ ազատ է դաշտը, երբ որ մարդիկ վստահ են իրենց վրա, իրենց պետության վրա, որ կարող են բարձրաձայնել օրենքը, կարծում եմ դրա համար բացահայտումները երևում է։ Քանի որ դուք ներկայացնում եք նաև հանքահարցունաբերությունը, այդտեղ բիզնես գործունեություն եք ծավալում, նախկինում ասում էին, որ մշտապես թանավում են մեր հարկերը, հանքերը, կար այդպիսի բան։ Կարծում եմ գումարները բոլորը փոշիացվում են։ Այո, կար, դեռ շարունակվում է։ Ես ինքս առաջարկում եմ, որ պետք է վարչապետը նոր ընտիր կառավարությունը ուշադրություն դարձնի իմ ասացի վրա։ Մեզ Սփյուռքի նախարարություն պետք չի։ Սփյուռքի վարչություն ունենք, որը մտնում էր արտաքին գործերի նախարարության վարչություն էր դա, եւ շատ լավ էր կատարվում։ Այս Սփյուռքի նախարարության փոխարեն թողած են գունավոր մետաղների նախարարություն, որը մենք ունեցել ենք սովետականության ժամանակ, եւ այդ նախարարությունը բավական է, որ մեր երկիրը լավ ապրի եւ վարկեր չվերցնենք, որովհետեւ գոնե պետությունը պետքա փայ մտնի բոլոր գործարարների հանքարդյունը հանողների հետ, գոնե 30%։ Իսկ դրա մասին է խոսքը։ Չէ, գիտեք, այո, թող նախարարություն լինի եւ հարկերը, գիտեք, ամեն մի մետաղ ունի իր բաժինը, որ պետությանը պետք է վճարումներ կատարի։ Եթե դա մտնի նախարարության մեջ եւ նախարարությունը բոլորի հետ լինի պետական 30% մասնավորի 70%, իմացեք Հայաստանի Հանրապետությունը երբեք ոչ մեկից պարտք չի վերցնի։ Ձեզ նախկինում հանքարդյունաբերությունից ստացված շահույթից որքան մասներ մտնում պետ բյուջե։ Սովետական միության ժամանակ թե ոչ, ոչ մի մասը չի մտնում, ընդամենը վճարում են 10 միլիոն դրամ ամեն տարի պետական տորքը, շատ քիչ տոկոսներ են դա գնում։ Դե նախ ժամանակավոր որ կա ցույց չեն տալի, քանի տոկոս է ոսկին, ինչ կոնցենտրատի մասին է խոսքը, խտանյութը կներեք, խտանյութի մասին է խոսքը, որ կարող են ցույց չտալ, երբ որ պետությունը մտնում է 30%-ով, ինքը ներկայացիչ է ունենում, իսկ ներկայացիչը արդեն բավական է, որ պետությանը չխափեն ոչ մեկ։ Ինչու մենք խտանյութը չենք վերամշակում նոր արտահանում։ Գիտեք, որտեղ գործարան չունենք դեռ, բայց դա ինչ որ հսկածախսերի մասին է խոսքը, թե եվրոպական արժի 258 միլիոն, իսկ չինական արժի 42 միլիոն դոլար։ Ինչը այդպեսի գործարան ունենանք Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ներդրողներ չկան այդ առումով։ Կան ներդրողներ, հիմա էլ ունեմ ներդրողներ, այս պահին գտնում են Հայաստանի Հանրապետությունում, որոնք պատրաստ են 100-ից 150 միլիոն դոլար ներդնելու, բայց երևի մի քանի օրից կճանապարհեմ, կասեմ վերադարձեք հունվարին։ Պատրաստ են ներդրում կատարելու։ Ընդհանրապես բացի կոնկրետ հիրախային որ ոլորտներ են այսօր, որ մեծ շահույթ են ապահովում Հայաստանում։ Մեծ շահույթ։ Գիտեք, եթե բոլոր գործարարները մտնեն հարկային դաշտում, շահույթը կլինի բավարար։ Եթե չմտնեն հարկային դաշտ, կես շահույթ կունենան, ինչպես եղել էր նախկինում։
նույն առևտրական ցանցը, խանութների մեծ ցանցերը, նույն գործարանները, որոնք բացել էին օլիգարխները, որոնք դաշտում չէին, եթե իրենք էլ մեզ նման դաշտ մտնեն, իրանք օլիգարխ երբեք չեն կոչվի։ Այսօր օլիգարխ չկա արդեն Հայաստանում։ Կարծում եմ կամաց-կամաց վերանում են, որտեղ գտնվում են դաշտում, հարկային դաշտում արդեն։ Եվ հսկվում է, մենաշնոր չկա, այո, այո։ Եվ հիմա արդեն… Որքան հիշեմ, դուք նախկինում շաքարավազ էիք ներկրում։ Առաջին եմ եղել Հանրապետությունում, որ շաքարավազ եմ ներկրել, ալյուր եմ ներկրել, ցորեն եմ ներկրել։ Եվ այնուհետև ինչու չշարունակեցիք։ Անկեղծ ասած, քանի որ ես Մոսկվայում էլ ունեի բիզնեսը, չշարունակեցի, ինձ ոչ մեկ չի խանգարել, որ ես շաքար ներկրեմ։ Եվ եթե մենաշնոր չլիներ շաքարը, շաքարի գինը այդքան բարձր չէր լինի։ Ես ներկրել եմ արաբական պետությունների համար, որոնք և որակով էին բարձր և գիններ ցածր։ Անդրադառնանք ներքաղաքական խնդիրներին, ինչպես կգնահատեք Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը և նա ինչ կտա Հայաստանում։ Գիտեք ինչ, ես որոշ ժամանակ, երևի 2 տարի առաջ հարցազրույցներից մեկում ասեցի հարիֆին դավադիտ մի արեք, այդ հարիֆը ժողովուրդն է, երբ որ ժողովրդի համբերության բաժակը լցվեց, նրա դեմը չեք կարող առնել։ Եվ արդեն հասել էր այն պահը, որ ժողովրդի համբերության բաժակն էր լցվել։ Եթե անգամ չլիներ Նիկոլ Փաշինյան, լիներ մեկը, բոլորը գնալու էին նրա ետևից, որտեղ մարդիկ էլ չեն կարողանում գոյատևել։ Իսկ սոցիալական անապահովությունը շատ ավելի բարդ է, քան ավելի ուրիշ հարցեր։ Դուք ասել եք, որ Հայաստանում բիզնես ծավալելու համար պետք է անպայման քաղաքականություն մտնել, կարծես ժամանակի նաև մտադրություն ունեի կուսակցություն ստեղծելու, այժմ այդպիսի մտադրություններ չկա, անգետելու նաև կուսակցությունների կազմում։ Այդպիսի մտադրություններ չունեմ, հիմա Հայաստանի Հանրապետությունը ընդհակառակ ով գործարար է պետք է չհայտնվի ազգային ժողովում, չլինի որևէ կուսակցության անդամ, ինքը պետք է աշխատի անկախ և անկաշկանդ։ Իսկ առաջարկներ ստացել եք։ Գիտեք չէ, քանի որ ես տենց մտադրություն չունեմ ընդհակառակ, ես ուզում եմ ավելի խորանալ բիզնեսում և ներդրողներ բերել Հայաստանի Հանրապետություն, դրա համար չեմ մտածում։ Շնորհակալություն Թիկին Համբարձումյան, այսօր մեզ ընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում գործարար Սիլվա Համբարձումյանի հետ զրուցեցինք տնտեսական և ներքաղաքական խնդիրների մասին։